Բարև ձեզ հարգելի բարեկամներ, Աստղաուղեցույցը այսօր կպատմի մեր կյանքի իմաստի ամենակարևոր լուսատուի արևի մասին։ Արևը համարվում է գլխավոր երկնային մարմինը, թեև աստղագիտության մեջ այն աստղ է, աստղաբանության մեջ արևը դասվում է լուսատուների շարքին։ Այն խորհրդանշում է մարդու էությունը, կենսական էներգիան եւ գիտակից եսը։ Պատկերացրեք ինչ կլինի երկրի եւ մարդկության հետ, եթե չլինի արևը։ Նույնն էլ աստղաբանության մեջ է, չկա արև, չկա նպատակ եւ կյանքի իմաստ։ Ժամանակակից աստղաբանության մեջ մեծ տեղ է դրվում արևի դիրքին եւ նշանին։ Որպեսզի հասկանանք, թե ով է մարդը, մենք սովորաբար ասում ենք ես խոյ եմ կամ ես ցուլ եմ։ Իհարկե սա շատ կարևոր է, սակայն սա միակը չէ, որ բնութագրում է արևի կարևորությունը։ Արևը ցույց է տալիս մարդու ներքին կորիզը։ Այն պատասխանատու է մեր գիտակցության, ներքին կամքի, ուժի եւ այն նպատակների համար, որոնց ձգտում ենք։ Հորոսկոպում արևի դիրքից է կախված մարդու լավատեսությունը, ինքնավստահությունը, այն թե որքանով է նա պատրաստ փայլել հասարակության մեջ։ Արևի տարերքը կրակն է, մետաղը ոսկին, օրը կիրակի, կառավարում է առույց նշանին։ Մարդու անհատական քարտեզում արևը մարմնավորում է հոր կերպարը, իսկ կնոջ քարտեզում նաև ամուսնու կամ այն տղամարդու կերպարը, ով ազդեցություն է ունեցել նրա ինքնահաստատման վրա։ Արևը բնութագրում է նաև մեր հիմնական բնավորությունը, ինքնադրսևորման ոճն ու ստեղծագործական պոտենցիալը։ Աստղաբանության մեջ արևը ցույց է տալիս այն, ինչ մենք սովորում ենք դառնալ, բայց չենք կարող փոխել։ Օրինակ, եթե դու արևով ցուլ ես, արևը քեզ փոխանցում է Վեներայի էներգիան։ Դու չես կարող այդ էներգիան փոխել ու դարձնել Մարսի էներգիան։ Իսկ լուսինը ցույց է տալիս այն, ինչ մենք արդեն կանք, ներքուստ։ Իդեպ, երկրի քարտեզը նայելիս արևը ցույց է տալիս տվյալ երկրի առաջնորդին։ Արևի մասին առասպելները շատ են։ Գրեթե բոլոր մշակույթներում արևը ներկայացված է որպես հզոր աստված կամ հերոս։ Հունական առասպելում նա Հելիոսն է, եգիպտականում Ռանն է, իսկ ճապոնականում Ամատեր Ասունը։ Մեզ շատ հարազատ Եզդի ազգի տաճարի գմբեթին պատկերված արևի խորհրդանիշը պատահական չէ։ Եզդիները հավատում են, որ աշխարհը ստեղծվել է լույսից եւ արևը այդ լույսի ամենաբարձր դրսևորումն է։ Աղոթելիս նրանք միշտ դառնում են դեպի արևը։ Ուստի տաճարի գմբեթի վրա այն խորհրդանշում է Աստծո ներկայությունը եւ կյանքի սկիզբը։ Կա նաեւ շատ գեղեցիկ սիրո պատմություն, առասպել։ Ըստ հնդկական առասպելի արևը դա Սուրյան է, տիեզերքի հոգին եւ կենդանի աչքը, ով հետևում է ամեն ինչի։ Ըստ այդ առասպելի Սուրյան ամուսնացել էր արհեստների աստծո դստեր Սանջայի հետ։ Թեև նրանք սիրում էին իրար, սակայն Սանջան չէր կարողանում դիմանալ ամուսնու անտանելի տաքությանը ու փայլին։ Նա ստեղծում է իր ստվերը, թողնում Սուրյայի մոտ, իսկ ինքը փախչում անտառ, զովանալու։ Որոշ ժամանակ անց Սուրյան հասկանում է, որ իր կողքին լոկ ստվեր էր։ Նա փնտրում է, գտնում է կնոջը, բայց տեսնելով նրա տառապանքը դիմում է իր աներոջը։ Մեծ վարպետը տաշում է արևի փայլի մի մասը, 1/8, ինչից հետո Սուրյայի լույսը դառնում է ավելի մեղմ եւ Սանջան վերադառնում է ամուսնու մոտ։ Այս պատմությունը մեզ սովորեցնում է, որ արևը կարող է կյանք տալ եւ հենց նույն արևը կարող է կործանել, եթե մարդը պատրաստ չի ընդունել այդ հզոր էներգիան։ Սուրյան երկնքով սլանում էր 7 ձիերով լուծված կառքով, որոնք խորհրդանշում են շաբաթվա 7 օրերը կամ ծիածանի 7 գույները։ Հետաքրքիր է, ձիերի խորհրդանիշը գրված է նաև Աստվածաշնչում, Հայտնության գրքում։ Եվ իհարկե հայկական առասպելում արևի եւ լույսի աստվածը Միհրն էր։ Հին հայերը հավատում էին, որ Միհրը պայքարում է խավարի դեմ եւ ապահովում տիեզերական կարգն ու կանոնը։ Միհրի գլխավոր տաճարը գտնվում է Գառնիում։ Այն միակ հեթանոսական տաճարն է, որ կանգուն է մնացել քրիստոնեության ընդունումից հետո։ Այսքանը մեր կյանքի աղբյուր արևի մասին։ Քանի որ արևը կառավարում է առույցին, հաջորդիվ կխոսենք հենց առույց նշանների մասին։ Եթե ձեզ այս հաղորդումը դուր եկավ, լայքեք, բաժանորդագրվեք, մնացեք մեզ հետ։ Կհանդիպենք։